Բարոյական, շնորհակալություն, որ հայտնեցիք մեզ, որ հանրապետական կուսակցության անդամ եք եղել մինչև 2018 թվականի հուլիսը, բայց դուք չպարզաբանեցիք, որն էր պատճառը, եկան որոնք էին հանգամանքները հանրապետական կուսակցությունը լքելու։ Եթե ես չեմ սխալվում, 2018 թվականի հուլիսը այն ժամանակաշրջաններ, երբ շատերը լքում էին հանրապետական կուսակցությունը, որովհետև հանրապետական կուսակցությունը կործրել էր իշխանությունը, կարծում եմ պատիվ ունեմ իմ գործընկերները, որոնք դեռ հանրապետականի անդամ են կհաստատեն։ Ի վերջո ինչով էր սա պայմանավորված, միգուցե հանրապետականի իշխանությունը կորցնելով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, բացարձակ մեկ բանով էր պայմանավորված, այլևս չէի ուզում զբաղվել քաղաքականությունով այդ պահին, ու հետո դուք ստիպեցիք, որ ես վերադառնամ քաղաքականություն, հարգելի գործընկերներ։ Շնորհակալություն, այդ դեպքում ևս մեկ հարցի առաջանում, պարոն Հակոբյան, եթե ստիպեցինք, նորից վերադարձակ, ինչու չվերադարձակ ձեր հարազատ հանրապետական կուսակցություն, իմաստը որն էր նոր կուսակցություն ստեղծելու, սա առաջին հարցը, և երկրորդը, կա արդյոք հավանականություն, որ մի օր էլ, երբ օրինակ Հայաստան Դաշինքը որոշ դժվարություններ ունենա, դուք նորից չեք ուզենա այլևս զբաղվել քաղաքականությամբ, ու սենց թափուր կմնա, ասենք, հանձնաժողովի նախագահի պաշտոնը։ Շնորհակալություն։ Պարոն Ռուբինյան, ես փաստում եմ, որ դուք մանիպուլացիայի մեծագույն վարպետ եք, բայց ես նորից եմ ասում, ես այն ժամանակ չէի ուզում զբաղվեի քաղաքականությունով, այդ իսկ պատճառով ես լքեցի հանրապետական կուսակցության շարքերը, ինչով ես հպարտ եմ, որ ես եղել եմ անդամ ՀՀԿ-ի, և այն ժամանակից, երբ որ ես որոշում կայացրեցի վերադառնալ քաղաքականություն, իմ մոտ արդեն իմ կար հստակ մոտեցումը, որ ես պետք է ստեղծեմ իմ կուսակցությունը, որ այդ թվում ՀՀԿ-ի լավ կողմերը և վատ այո բաստողումները անալիզանելով, մենք բերենք, ստեղծենք այն կուսակցությունը, որով մենք կարողանայինք հանդես գալու Հայաստանի քաղաքական կյանքի մեջ։ Շնորհակալություն։ Պարոն Հակոբյան, շնորհակալ եմ իհարկե կոմպլիմենտի համար, բայց խնդրում եմ այլևս ինձ որակումներ չտալ, ես ընդամենը հարցեր եմ տալիս, դուք Պարոն Ռուբինյան, դուք իստում եք արձագանքի ես եմ իստվարում, մի ընդհատեք, շնորհակալություն։ Ես տալիս եմ հարցեր, դուք պատասխանեք։